Ուտակային կենսաթոշակային պարտադիր համակարգի ներդրման դեմ խորհրդարանի ոչ իշխանական ուժերը նոր քայլեր են մշակում։ Քննարկվում են ինչպես դրա կիրառությունը 1 տարով հետաձգելու հարցով արտահերթ նիստ հրավիրելու, այնպես էլ սահմանադրական հանրաքվե նախաձեռնելու կամ էլ օրենքի սահմանադրականությունը բարձր դատարանում սահմանադրականում քննարկելու տարբերակները։ Նոր համակարգի ներդրումը հունվարի 1-ից հետաձգելու հարցով ազգային ժողովում արտահերթ նիստ հրավիրելու նրանց առաջին փորձն անցած ուրբաթ տապալվեց, բայց ընդդիմադիրները թևաթափ չեն եղել։ Մենք կարող ենք ուղղակի անտեսել եւ նորից ներկայացնել արտահերթ նիստ հրավիրելու վերաբերյալ փաստաթուղթ։ Կենսաթոշակային ֆոնդին վճարել Զարուհի Փոստանջանի կարծիքով նշանակում է կոռուպցիայի ծաղկմանը մասնակցել։ Հայազգային կոնգրեսից Լևոն Զուրաբյանն ասաց, կենսաթոշակային պարտադիր վճարի դեմ արտահայտվողների առաջարկներն են արտահերթում ներկայացնելու։ Վստահեցրեց, թե չեն ցանկանում հարցը քաղաքականացնել եւ դրանից դիվիդենդներ շահել։ Իրականում շատ կարեւոր է, որ մեր համախմբված աշխատանքը պարլամենտում զուգորդվի ժողովրդի ակտիվ մասնակցությամբ դրսում։ Այս սա է, ինչից իշխանությունները ամենաշատ են վախենում, և սա է նրանցից զիջումներ գործելու բանալի։ Զուրաբյանը կարծում է, շոկային թերապիա չի կարող նախաձեռնել մի կառավարություն, որին ժողովուրդը չի վստահում։ Լեհաստանի Մազովեցկու կառավարությունը, որը 1990-ական թվականին առաջին շոկային թերապիայի ռեֆորմը անցկացրեց Լեհաստանում, բոլորի համար ցավոտ էր, բայց քանի որ վստահում էին, ի վերջո այդ ռեֆորմը իրականացրեց և լեհերը այդ ռեֆորմի պտուղները ստացան։ Այս կառավարությանը ոչ ոք չի վստահում։ Սոցապնախկին նախարար դաշնակցական Աղվան Վարդանյանն ասաց, կառավարությունը խոհեմ պետք է գտնվի եւս մեկ անգամ խնդիրը քննարկելու հնարավորություն տա։ Աշխատավարձը հաջորդ տարվա հուլիսի 1-ից է բարձրացնում, բայց մարդկանց նոր գլխացավանք է պարգևում։ Եթե ոչինչ փոխվի, Հայաստանի բոլոր աշխատող քաղաքացիները հունվարին ամերիկից աշխատավարձ են ստանալու, կհանդեսացել են դեկտեմբերին, նոմբանի ես չեմ հիշում մեր պետության պատմության մեջ։ Եթե կառավարությունը փող զիջման չգնա, ժառանգություն խորհրդարանական խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջանի խոսքով, հասարակությանը ծայրահեղ քայլ պետք է առաջարկվի։ Ոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, յուրաքանչյուրը իր աշխատանքի վայրում սկսի ձևավորել աշխատանքային խմբեր, որպիսի համընդհանուր ազգային գործադուլ կազմակերպենք։ Խորհրդարանի ոչ իշխանական ամենամեծ ուժը Բարգավաճ Հայաստանը եւս Հայազգային կոնգրեսի ժառանգության ու դաշնակցության հետ դեմ է կուտակային կենսաթոշակային նոր համակարգի ներդրմանը։ Էլինար Վարդանյանը ազատությանը փոխանցեց, որ ընդդիմադիր գործընկերների հետ քննարկում են ձեռնարկերի քայլերը, ընդհանուր հայտարարի դեռ չեն եկել։ Անցած շաբաթ արտահերթ նիստի գումարումը տապալած խորհրդարանական մեծամասնության հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը ընդդիմության ծրագրերը լսեց եւ ասաց. Դրան մենք մասնակից չենք դառնա։